Մեր օրերում քաղաքացիական հասարակության կազմակերպությունները ժողովրդավարության լավագույն դպրոցներն են։ Քաղաքները ավանդաբար հասկացվում են որպես դպրոցներ, որտեղ մարդիկ սովորում են ավելի ներգրավված լինել հանրային գործերում։ Որքան ուժեղ են հասարակության կազմակերպության կարողությունները, այնքան նա մեծ հնարավորություն է ունենում կառուցողական երկխոսություն սկսելու պետության հետ և մասնակից դառնալու հասարակության կարիքներից բխող ծրագրերի մշակմանն ու իրականացմանը։ Պավել Միչկան Երևանում կազմակերպված երրորդ դասընթացին ներկայացնում է չեխական փորձն այս ոլորտներում։ Միևնույն ժամանակ ընդգծում, որքան էլ ուսանելի լինի միջազգային փորձը, Հայաստանն ինքնուրույն պետք է գտնի հաջողություն իրուղին։ Դասընթացը կազմակերպվել է Եվրամիության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագիրն իրականացնող կազմակերպությունների ներկայացուցիչների համար։ Իսկ ինչ է պետք կառուցողական երկխոսության համար։ Դասընթացի մասնակցող իսպանացի կամավորները նշում են. Ես հասկացա, որ երկխոսություն կառուցելու համար պետք է աշխատենք միասին։ Պավելն ասում էր, որ եթե քաղաքական համակարգ ստեղծելու համար անհրաժեշտ է 6 ամիս, տնտեսական համակարգ ստեղծելու համար 6 տարի, ապա քաղաքացիական մասնակցության համակարգ ստեղծելու համար անհրաժեշտ է 60 տարի։ Շատ կարևոր է հասկանալ վստահություն բառի իմաստը։ Օրինակ, եթե ինձ կողոպտում են, ես կգնամ ոստիկանություն, քանի որ վստահում եմ։ Եթե բացակայում է վստահությունը պետական համակարգի հանդեպ, խոսք չի կարող լինել ժողովրդավարության մասին։ Սլովակ փորձագետ Պիտեր Գուշտավիկը դասընթացին ներկայացնում է իշխանության և քաղաքասարակության միջև վստահության կառուցման գործողությունները։ Ինչու մարդիկ չեն ներգրավում հանրային քննարկումներին, հանրային քաղաքականությունների մշակմանը։ Պատճառներից մեկը հետևյալն է. Նրանք, ովքեր կոչված են կազմակերպել այդ երկխոսությունը կամ ներգրավել քաղաքասարակությանը հանրային խնդիրների քննարկման և լուծման մեջ, միգուցե այնքան էլ արդյունավետ միջոցներով չեն այդ անում, ավելի նեղ թիրախի են դիտարկում կամ չգիտեմ իրենց համար հարմար թիրախների են ընտրում և միգուցե դա էլ մյուս պատճառն է, որ հանրությունը, հանրային սեկտորը միշտ չի, որ ակտիվ մասնակցում է հանրային խնդիրների քննարկման ու դրա վրա ազդելու մեխանիզմներին։ Դասընթացի մասնակիցներից Հայկուհի Ալավերդյանը մեծապես կարևորում է դաստիարակությունն ու կրթությունը։ Երբ դպրոցական տարիքից ի վեր մարդը տեսնում է, որ իր խոսքը չի կարևորվում, պասիվ լինելու մտածողություն է ձևավորվում նրա մոտ։ Քաղաքացին չի էլ կարծում, որ արժի պայքարել սեփական միտքը, սեփական կարծիքը առաջ տանելու համար ու առավելևս հավատալ, որ այն ինչ-որ ձև հաշվի կառնվի և իր պայքարը ինչ-որ ձև հաղթանակի կհանգեցնի։ Կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակներում մեր նպատակներից ամենակարևորներից հենց մեկը հասարակությանն արթնացնելն է, արթնացնել նրանց մեջ քաղաքացու, քաղաքացական գիտակցությունը և մղել նրանց խրախուսել, ավելի ակտիվ լինել մասնակցային գործընթացներում, հավատալ, որ իրենց կարծիքը կարող է հաշվի առնվել և որ իրենց խնդիրները կարող են լուծվել հենց իրենց առաջարկած սցենարներով։ Նշենք, որ երրորդ դասընթացից հետո հոկտեմբերի 12-ին և 13-ին Agora Central Europe ՀԿ համահիմնադիր Պավել Միչկան կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակներում հանդիպումներ է ունեցել արդարադատության, տարածքային կառավարման և զարգացման, կրթության և գիտության, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Պետական կառույցների ներկայացուցիչները կարևորել են այս ծրագրի իրականացումը և վերահաստատել իրենց պատրաստակամությունը հնարավոր աջակցություն ցուցաբերել ծրագրի հաջող իրականացման համար։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագիրն իրականացվում է 6 կազմակերպության կողմից՝ իրավաբանների հայկական ասոցիացիայի և գործընկերներ Agora Central Europe, ժողովրդավարական կրթության հայկական կենտրոնի, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի, փոքր և միջին ձեռնարկությունների համագործակցության ասոցիացիայի և Հայաստանի համայնքների միության հետ համագործակցությամբ։